Եթերում հայ լուրն է, բարի օր հարգելի հեռուստադիտողներ, առաջիկա օրերին կպատմենք այս ժամի գլխավոր նորությունների մասին։ Հայաստանն առաջարկում է ոչ թե հակամարտության կարգավորման ձևաչափի փոփոխություն, այլ բանակցային ֆորմատի վերականգնում։ Այսօր ավելի քան 4 ժամ տևած ասուլիսի ժամանակ անդրադառնալով Արցախյան հարցին ասել է Նիկոլ Փաշինյանը։ Նա տարօրինակ է համարել բանակցային ձևաչափ Ձևաչափի փոփոխության մեկնաբանությունների մասին հայտարարությունները։ Վարչապետը բերել է մի քանի փաստ, որ Ղարաբաղը եղել է բանակցություններում, ճանաչվել է հակամարտության կողմ ոչ միայն միջազգային հանրության, այլև Ադրբեջանի կողմից։ Փաշինյանը հիշեցրել է, որ Արցախը բանակցային սեղան վերադարձնելու անհրաժեշտության մասին հայտարարություն մեկ անգամ չէ, որ արել է։ Սրանք մարտահրավեր չեն։ Սրանք երկխոսության հրավեր են, սրանք երկխոսության գործընթաց են, եւ այդ երկխոսությունը իրականում նոր չի սկսվել, տեղի է ունեցել, այդ երկխոսությունը տեղի է ունեցել, սկսվել է ըստ էության Դուշանբեում, այդ երկխոսությունը շարունակվել է Սանկտ Պետերբուրգում, այդ երկխոսությունը տեղի է ունեցել Դավոսում, այդ հաջորդ երկխոսությունը չգիտեմ որտեղ տեղի կունենա, եւ մենք չենք պատկերացնում մի ռեժիմ, որ կողմերից որևէ մեկը ասի ես երկխոսությունից հրաժարվում եմ։ Ադրբեջանն ավելի քան 20 տարի խոսում է Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորման օգտին։ Իլհամ Ալիևի խորհրդական Հիքմետ Հաջիևը հայտարարել է, որ Հայաստանի զինված ուժերը պետք է հեռանան Ադրբեջանի հողերից, քանի որ իրենց համբերությունը սպառվում է։ Հաջիևը սպառնացել է, որ եթե հայկական կողմը չկատարի Բաքվի պահանջները, Ադրբեջանը կօգտվի իր բոլոր իրավունքներից։ Պաշտպանության նախարարը Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի պատվիրակության հետ քննարկել է այս տարի Ադրբեջանի դատարանի կողմից 20 տարվա ազատազրկման դատապարտված Հայաստանի քաղաքացի Կարեն Ղազարյանին կանոնավոր տեսակցությունների եւ ընտանիքի հետ նամակագրության ապահովման հարցը։ Կարևորվել է Երևանում եւ Բաքվում Կարմիր Խաչի գրասենյակների համակարգված աշխատանքը այդ ուղությամբ։ Կարեն Ղազարյանը անցած տարի էր հատել հայ-ադրբեջանական սահմանը Նահտավուշի Բերթավանի բնակիչը։ Մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը այցելել է Հայաստանի սահմանը ապօրինի հատած ադրբեջանցի Էլվին Արիֆ Իբրահիմովին։ Հիվանդանոցում գտնվող ադրբեջանցուն Արման Թաթոյանը նրա իրավունքներն է ներկայացրել։ Հայաստանի արտաքին գործերի նախարարը զանգահարել է Ռուսաստանի գործընկերոջը։ Մեր արտաքին գերատեսչությունից հայտնում են, որ Զոհրա Բնացականյանն ու Սերգեյ Լավրովը հայ-ռուսական դաշնակցային օրակարգն են քննարկել, նաև երկկողմ ու բազմակողմ գործակցությանն են անդրադարձել։ Հայաստանում ներքաղաքական իրավիճակը երբեք ավելի կայուն չի եղել, քան այսօր, ասուլիսի ժամանակ հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նրա խոսքով երկրում հասունացող դժգոհության ալիք չկա, առաջարկել է սպասել 5 տարի ու տեսնել կա դժգոհություն թե ոչ։ Փաշինյանը համոզված է, եթե երկրում այսօր ընտրություններ լինեն, իմ քայլը ավելի մեծ տոկոս կստանա։ 5 ժամ տևած հարց ու պատասխանի ընթացքում Նիկոլ Փաշինյանը հաճախ է անդրադարձել նախկին իշխանություններին, հայտնել, որ կան մարդիկ, որոնք պետք է հասկանան իրենց գնացքը գնացել է ու որ ըստ վարչապետի Ֆերարիով էլ հետևից չեն հասնի։ Այդ մարդիկ ըստ վարչապետի մեկ ճանապարհ ունեն՝ կանգնել ժողովրդի առջև և ապաշխարել ներողություններում հայցել։ Լրագրողի հարցին, եթե ենթադրենք, որ անձի երկվություն ունենայիք և մի պահ լինեիք ընդդիմադիր, ձեր որ քայլը կքննադատեիք, Նիկոլ Փաշինյանը այսպես է պատասխանել։ Ձեզ մի բան ասեմ, նախկինում մի առիթով ասել եմ, ես բացառում եմ, որ Հայաստանում կառավարության և անձամբ իմ գործունեության ավելի մեծ և ավելի ուժեղ քննադատ լինի, քան ես ինքս եմ։ Իհարկե, և դա կապ չունի անձի երկվության հետ, դա նորմալ գործընթաց է, այնպես որ համոզված եղեք, որ չկա որևէ քննադատություն, հիմնավորված որևէ քննադատություն, որ ես սկզբից ուրիշից լսեմ, հետո ինձնից։ Ես բոլոր քննադատությունները նախ ես ինքս ինձնից եմ լսում, հետո նոր մյուսներից, բայց դա կապ չունի անձի երկվության հետ։ Ով է Հայաստանի առաջին տիկինը, վարչապետի կինը, թե նախագահի? Նիկոլ Փաշինյանի կարծիքով յուրաքանչյուր տղամարդու համար իր կինն է առաջին տիկինը և հակառակը յուրաքանչյուր կնոջ համար իր ամուսինն առաջին տղամարդն է, ասել է Փաշինյանը։ Նա անդրադարձել է նաև իր խոսքով մեր իրականության մեջ հայտնված նոր խորհրդանիշի, վարչապետին պատկանող ինքնաթիռին, որին
անկախ կա ուղություն թե ոչ, ունի պարտադիր թրիչքային ժամեր։ Վարչապետը անդրադարձել է նաև ընտանիքի անդամներին գործուղումների տանելուն, վերջին անգամ վարչապետը ընտանիքով ուղաթիռով Արցախ էր մեկնել։ Մեր ընտանիքի ծախսերի մասին։ Մեր ընտանիքը ապրում է այնպես, ինչպես ապրել է նախկինում, որոշ առողակարքային նրբություններ բանանելով, ոչ թե նրբություններ, այլ անհրաժեշտություն։ Այն ինչ որ անհրաժեշտ չի մեր կարգավիճակի բերումով, մենք որևէ այլ բան մեր կեսակերպում բացարձակապես չի փոխվել։ Այո, որոշակի, ասում եմ, մենք հիմա այդ առանձնատանը ապրում ենք, դա փաստ է։ Սևանում էլ կա բան։ Համառանոց, այնտեղ էլ ենք գնում։ Հա, ինչի է ինքնաթիռով, գիտեք, օրինակ կները կարող է, օրինակ Ստեփանակերտում, հա, ինչի են ինձ հետ գալիս, իմ ընտանիքն է։ Եվ ես չեմ պատկերացնում, որ ես երբևէ պետք է գնամ Ղարաբաղ, ու այնտեղ ծառայող իմ տղայի մորը ու քույրերին չտանեմ ինձ հետ։ Ես աբսուրդ բան ասեմ, կարող է շատ կարևոր բանակցություններից առաջ, կները կարող է, չգիտեմ, աբսուրդ հնչի, բայց ուզում եմ լրիվ կիսվել և բացվել ձեզ հետ, ասենք կարող է տենց մի պահ հասունանա, ես որոշեմ, որ այդ բանակցություններից առաջ, ոնց ասեմ, որ կոպիտ չհնչի, կարող է որոշեմ, որ այդ բանակցությունների նախորդ գիշերը կներեք, արփին պետք է այդ գիշերը իմ ծոցը քնի, որովհետև դա ինձ համար կարևոր է։ Որովհետև ես ամեն ինչը ուղղակի օդից ընկած չէ, դա ամեն ինչը ունի կոնտեքստ։ Ես ինձ համար իմ ընտանիքը շատ կարևոր է, և Հայաստանում կարծում եմ յուրաքանչյուր մարդու համար իր ընտանիքը շատ կարևոր է։ Խորհրդարանում քաղաքացիների երջանկության աստիճանն են չափել։ Կառավարության ներկայացուցչի խոսքով հեղափոխությունից հետո ավելի շատ մարդ է երջանիկ դարձել։ Արդարադատության նախարարը հիշեցրել է նվազագույն նպաստի և թոշակի բարձրացումը։ Ընդդիմադիր պատգամավորները այլ կարծիքի են։ Մանրամասները Կարինե Մանգասարյանի ռեպորտաժում։ Ձեզ, պարոն Պետրոսյան, թողեք դուք, պարոն Պետրոսյան, որ դուք ելույթ եք ունենում, ես ձեզ չեմ ընդհատում, չնայած դուք ձեր խոսքերը շատ, այսպես ասենք, շատ մանիպուլատիվ բաներ էիք անում։ Երջանիկ են դարձել քաղաքացիների իշխանափոխությունից հետո, հարցը խորհրդարանում իշխանություն ընդդիմություն բանավեճի առիթ դարձավ։ Կառավարության 2018 թվականի ծրագրում հենց այդպես է գրված. կառավարության նպատակը քաղաքացիներին երջանկացնելն է։ Արդարադատության նախարարին գործադիրը գործուղել էր խորհրդարան ներկայացնելու ծրագրի հաշվետվությունը, և ԲՀԿ-ական Գևորգ Պետրոսյանը նրանից հետաքրքրվեց։ Անընդհատ կրճատումների մասին հայտարարությունները նպաստում են երջանկությանը։ Ես ասում եմ, մարդ եթե չունի երաշխավորված աշխատանք, եթե ինքը աշխատանք չունի, որով կարողանա ապահովել իր ընտանիքի իր նվազագույն կենսամակարդակը, հարգելներս, ես չեմ համարում, որ դա երջանիկ կարող լինի։ Ուրեմն դա ինքնախապեյցան հետ գրկախառնված մարդը և սրանցած գնում է դեպի այն աշխարհ։ Երջանկության բազմաթիվ ձևակերպումներ կան, ասաց Զեյնալյանը, նկատեց, պետք չէ դա կապել պետական ապարատի կրճատման հետ կամ սպասարկման օբյեկտների ապամոնտաժումների հետ։ Նրա խոսքով երջանկությունը ստատիկ վիճակ չէ, դինամիկ վիճակ է։ Հետո թվարկեց, քանի քաղաքացի այսօր ավելի երջանիկ։ Մինչև այս կառավարության ծրագրի իրականացումը 20,000 կենսաթոշակ առուներ և 65,000 նպաստառուներ ստանում էին 16,000 դրամ մոտավորապես նպաստ և թոշակ։ Մեր կառավարությունը դա գործնականորեն իրականում ռեալ բարձրացրել է մինչև 25,500-ը։ Կարող են արդյոք այս մարդիկ ավելի երջանիկ զգալ իրենց, քան երբ ստանում էին 16,000 դրամ։ Կարծում եմ այո։ Իմ քայլից պատգամավոր Վահագն Հովակիմյանին դուր չեկավ ընդդիմության հարցադրումները երջանկության մասին։ Ներկայացրեց երջանկության մեխանիկայի սեփական ռիմեյքը, ասաց բետոնապատ Երևանը քանդում են, որ կանաչապատ տարածքները նորից դարձնեն կանաչ։ Կան մարդիկ, որոնք որ ժամանակին, երբ որ իրանք օրենքից վեր էին, այսինքն օրենքի առաջ հավասար էին, բայց մի քիչ ավելի հավասար էին, իրանք երջանկությունը սահմանափակում էր
կարո Երևանի կենտրոնի սիրտը, ասենց ասած, սրտի կանաչապա տարածնել բետոնապատելով վրաները շինությունը կառուցել։ Դա էլ է մարդկանց երջանկություն։ Երջանկության ձգտելու իրավունքը հետո առաջ անգամ ամրագրվել է ամերիկյան սահմանադրության մեջ, եւ եթե անկեղծ լինենք, մինչ այսօր հսկայական քանակությամբ հետազոտողներ հա տարակարծիք մեկնաբանություններ են տալիս։ Իմ քայլից ընդդիմության առաջարկեցին նաև առանց փաստերի չխոսել տասնյակ հազար կրճատումների մասին։ Գոնե այստեղ պիտի չլինի, գոնե պետաիրավական հանձնաժողովում առանց տասնյակ հազարավոր կրճատումների այսպես են փաստի, որը չկա, գոյություն չունի, չի լինելու։ Չի լինելու։ Ես ասում եմ, չի լինելու, որ պետական ապարատում կրճատում չի լինելու։ Ես ասում եմ, պետական տասնյակ հազար Գնահատում եմ ավելի շատ այն ընկերներս, ովքեր իմ թերություններն են ցույց տալիս, այլ ոչ թե առավելությունները։ Դեպի ես դրանով հնարավորություն եմ ստանում աշխատել այդ թերությունների վրա եւ կատարելագործվել։ Դրա համար ես առաջարկում եմ իշխանությանը ոչ թե սվիններով ընդունել այն, ինչ որ մենք ասում ենք, այլ մի հատ էլ շնորհակալություն հայտնել։ Երջանի քաղաքացի կոնցեպտի մեջ պետք է տեղավորվի նաև արդյունավետ կառավարումը, պնդեց նախարարը, բայց դեռ չգիտի, քանի հաստիկ է կրճատվելու։ Զեկուցման մեջ, այնինչ որ զեկուցել եմ, դա չենք ունեցել, կաշխատեմ նաև տեսնել, որքան է հնարավոր դա այս պայմանության պարզը։ Կառավարության կառուցվածքի եւ գործունեության մասին օրենքում կատարված փոփոխություններն առաջիկայում կուղարկվեն ազգային ժողով քննարկման, եթե ընդունվի, 17-ի փոխարեն կլինի 12 նախարարություն։ Կարնե Մանգասարյան, Նորա Շարբաթյան, Հայլուր։ Աֆշարում կրքերը չեն հանդարտվում, ուսուցիչները իրավաբան են հրավիրել դպրոց իրենց իրավունքները պաշտպանելու համար։ Ուսուցիչներից մեկը տեսանյութ է ուղարկել Հայլուրի խմբագրություն, նրանցից մեկը պատմում է, որ ոստիկանությունից իրեն կանչել են բաժին պարզաբանումներ տալու համար։ Աֆշարցի ուսուցիչների խոսքով իրենց նաև դիմում գրելու առաջարկներ են անում։ Հիշեցնեմ, դպրոցի աշակերտներն ու ուսուցիչները դասադուլի եւ գործադուլի միջոցով պահանջում են նորանշանակ տնօրենի հրաժարականը։ Հերմինե Անդրասյանը ցանկանում է դպրոց բերել իր մանկության ընկերուհուն, որը Արարատի մարզպետի մորակրոջ հարսն է։ Տնօրեն այսօր գնացել է աշխատանքի։ Իրավական ոլորտում ոստիկանները զանգել են, զանգով ինձ հրավիրում են բաժին պարզաբանումներ անելու։ Եթե քանի որ իմ իրավունքները գիտեմ, ասել եմ, որ ներկայացեք, հիմք ներկայացեք, ինչի հիմա վրա եք ֆաշի կան։ Այո, ես մեծ սիրով կգամ։ Կասեք, ես ամ իր իրավաբանը գալիս։ Մեծ սիրով կգամ։ Թողքամ տեղում պարզաբանումներ։ Ես աշխատանքի ուսուցիչներին կանչում են դիմում գրելու։ Այո, առանձին փորձում են ուսուցիչներին շատ սիրով հրավիրել բաժին։ Մտերմիկ զրույցի միջոցով առաջարկել։ Ես ամեն ինչ արում եմ մտերմիկ զրույցի միջոցով։ Մտերմիկ զրույցի միջոցով ընկեր Մարտիրոսյանին ասել եմ գրեք դիմում։ Մենք էլ ուզում ենք, ի՞նչ է։ Ոչ կարգ գիտենք, ոչ կանոն գիտենք։ Մտերմիկ զրույցով։ Աֆշարում ստեղծված իրավիճակը մարդու իրավունքների պաշտպանի ուշադրության կենտրոնում է։ Գրասենյակում միջադեպի մասին ահազանգ են ստացել, որից հետո պաշտպան են գործողել համայնքի դպրոց։ Երևանի ավականու Իմ քայլը դաշինքի երկու անդամ վայր են դրել մանդատը։ Սուրեն Գալստյանի և Կարեն Նանտաշյանի դիմումների մասին այսօր ավականու նիստից առաջ հայտարարել է քաղաքապետը։ Լիազորությունները վաղաժամկետ դադարեցրած ավականիներին կփոխարինեն Դավիթ Զախարյանը եւ Կարինե Բաղդասարյանը։ Անցնենք միջազգային լրահոսին։ Թուրքիայի նախագահը խոստացել է թույլ չտալ Ստամբուլը վերածել Կոստանդնուպոլսի Գալիպոլիի ճակատամարտի 104-րդ ամյակի կապակցությամբ արված հայտարարությունում Ռեջեփ Էրդողանը նշել է, որ մահմեդականների եւ Թուրքիայի թշնամիները ցույց են տվել, որ նրանք շարունակում են ապրել իրենց։ Էրդողանի խոսքով թուրք ժողովուրդը միշտ բնակվելու է այդ հողերում։ Ֆրանսիայի եվրոպական հարցերով նախարար Նատալի Լոազուն իր կատվին Բրեքսիթ է անվանել։ Նախարարի խոսքով կատուն երկար ժամանակ զարմացնում է իր անվճռականությամբ։ Լոազուն պատմել է, որ ամեն առավոտ կատուն իրեն արթնացնում է բարձր մլավոցով, քանի որ ուզում է սենյակից դուրս գալ, սակայն երբ ինքը դուռը բացում է, կատուն կանգ է առնում և մնում ներսում, իսկ երբ նրան դուրս են հանում, դժգոհ նայում է իր վրա։ Ֆրանսիացի նախարարի խոսքով նման վարքագծի համար ինքը կատվին սկսել է Բրեքսիթ անվանել։
ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը ներքին անվտանգության նախարարությանն է փոխանցել իր տարեկան աշխատավարձի 1/4-ը $100,000. Twitter-ում Թրամփը տեղադրել է $100,000 վաուչերի լուսանկարը։ Նախագահի պաշտոնը ստանձնելուց հետո Դոնալդ Թրամփը հրաժարվել էր նախագահի աշխատավարձից, որը տարեկան $400,000 է կազմում։ Սակայն, քանի որ ըստ օրենքի այն պետք է անպայման վճարվի, ԱՄՆ նախագահը հայտարարել էր, որ մտադիր է գումարը օգտագործել տարբեր բարեգործական նպատակներով։ Վերադառնանք Հայաստան, Հյուսիսային Պողոտայի միջանկյալ հատվածում գտնվող հրապարակը կանվանակոչվի Եվրոպայի հրապարակ։ Երևանի ավականին այսօր նիստում միաձայն կողմ է քվեարկել Եվրոպայի խորհրդում Հայաստանի մշտական ներկայացուցիչ դեսպան Պարոյր Հովանիսյանի առաջարկությանը։ Այս տարի նշվում է Եվրոպայի խորհրդի 70-ամյակը, ինչի կապակցությամբ էլ Երևանի փոքր կենտրոնում Եվրոպայի անունով հրապարակ են անվանակոչում։ Մարտի 26-ից 28-ը Եվրոպայի խորհրդի խորհրդանական վերահաջողովի նախագահ կայցելի Հայաստան։ Նախատեսված է հենց այդ ժամանակ էլ իրականացնել հրապարակի բացումը։ Այժմ այսքանը, հայլուրը եթեր կվերադառնա 18:30-ին, ցտեսություն։